Barev dzes bare kamner, yeterum noriz qdik show-na. Mi khoskov, gnatsin qarach. Alam nat tagayalinum, es nat toin Mercedes unen, meni en tipi asirum ira avton, vor amenor vazelin aksum erkatis maselin, vor andrev banga chjangot eli. Vobshum mi ol nat aghchka asira, arvum arten vaqt na eli gale vor pdi tsanotan aghchka tnetsiki et no. Aghchka hraviruma es tgun ira stun hats mats utelu ban, asma lasi kyankes asma, bas mi ak payman ka, vor hats utelus heto ov arachine khosats inkna amannere lvum. Տղան ասում է հաշիշկա կյանքը, ստենց մաշնով էթում են ընգերու ուտում, նստած ուտում խմում են բանը, սկսում է լոգշում եք էր, ոչ մեկ չի խոսում, բա, իս կյանը վրում ընգերումն է սկսում է զասել, տենում է ձենչկը, վրում է ես տեղում սևանի վրա հավսնում է սկսում է քուներ, էլի տենում է ձենչկը, ընգերում քունում պրծնում է վրում ընգերում ու քրոշն է սկսում քուներ, էլի ձենչկը, սրան քունում պրծնում է մոլն է հասնում է սկսում քուներ, էլի ձենչկը, մեկ էլ ջոգում է կայծակ տվեց, անձրև է գալի, լում ապլ-թապլ վազելինը վեկալում է որիշ միցած ավտոյի մասերին վազելին, քսի ես աղջկա հերտենում է հենց վազելինը վեկալես գորում ասմա, լավ, լավ, աղպեր ես կլվա մամանները։ Արա նա տղա ոչ մի իրա մար սադում գույլա տանելու ցալում մեկ էլ տենում եմ մի հատ ահավոր շատ սիրուն աղջիկ պրոստը ոտ չունի էլի կայլասկի վրա նստած է ստում են գնում մոտիկանում է այս աղջկան ոչ մի սկսում են իրար հետ ֆռալ բան էսյան էյան անենց է դասավորվում որ ասմա տու մի հատ կող եմ էլի այս աղջիկ ասում է հաշիշկա ասմա բայց պետք է տանես այն ծերը ասմա պատի վրա մեխ կա հանես ինձ մեխից կախես որ հարմարելնի կարնաս քունես էլի սկյադեն տանում է հասցնում այդ աղջիկը ասած տեղը հանում այդ մեխից կախումա Կարոսիկը հանում է սկսում է քունել, քունում պրծանում է, մեխից իջեցնում է, նստեցնում է կայլասկին, մեկ էլ է աղջիկը ֆռում ասում է, դու առաջինն ես իմ կյանքում, գիտես, ասում է, այդ ոնց, սա առաջին մարդն է, որ քեզ քունում է, ասում է, չէ, առաջին մարդն ես, որ մեխի վրից ինձ իջեցրիր։ Արա Սանտարոն ոբշում առյոցը մի հատ ավտո է սարքում, սաղտոն են ցալնում, որ ինչքան քֆուր ես տալի, այնքան արագ է գնում։ Գալիս է սաղ կենթանիներին, լցումը մեջ է, ասում է՝ տղեք, ինչքան կարա քֆուր տվեք։ Արա սաղ կենթանիները քֆուր են տալի, սաղտոն ծծծրած այթում է, էլի քֆուր են տալի, էլի ծծծրած այթում է, մեկ էլ ժողում է հասավ ժայռի ծերը, այս առյոցը գորում արա, ոչ մեկի ձենը չլսեմ հանգած, ծպտումները չլսեմ, հազիվ մի կերպ ես ժայռի ծերին կայնում այս սաղտոն Հազիվ ծերը ծերին բան մեկ էլ ես նապաստակը ֆռում ասում է, արա լավ պրծանք ներեք ունեմ։ Այսի հին անեկդոտա են, իզի քարտերը նոր-նոր հելել էր այդ վաղտվա անեկդոտա, ոբշմ աղջկանը դնում է իզի, իս աղջիկը մեծանում է արդեն հասուն աղջիկ ալնում բան, արա մի օր մտնում է պատվալ տենում է հերթը ոբշմ աղջկան քունում են, արա ասում ես ինչ եք անում, արա ասում է ոչ իման ցավը տանեմ, 5000 տալիս ենք լիստավորում ենք։ Մարդ ու կնիկ պարկած են, նեկել ես մարդը մատերով նատ կլորի կարած տալիս է կնգան ասում է, կնիկ հելը նա եսի թակա թե պլաստերի, այս կնիկը վերցում ձերը տալի վրցնում այսյանեյան, հոտակաշում ասում է, թակ հայ մարդ, ասում է, հա, ես էլ եմ ասում, որիս ծակի վրա պլաստերին ինչ գործուն էր։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։